Բոլորին բարի օր. Մանթենայ ֆամզից։ Տավուշի մարզ ճրաղացի ձոր այսօր 2024 թվականի հունիսի 14-ն է։ Երկրորդ շաբաթն է արդեն ամռան։ Եվ ինչ ունենք մենք այստեղ արդեն հունիսի կեսին։ Ժողովուրդ, մենք մինչև մայիսի վերջը, համարյա մինչև մայիսի վերջը, մայիսի վերջից նույնիսկ հետո, ոտներս կախ ենք գցել, սպասելով, որպիսի խոտը մեզ հասնի։ Առաջ չենք ընգնում, որպիսի խոտը մեզ հասնել, խոտը այս տարի, խոտի գնացքը ուշացել է մոտ մեկ ամսով, մեկ ամիս համարյա, 25 օր հաստատ ուշ է բարձրացել խոտը, բայց այս վերջի հաստորեն 10 օրվա ընթացքում կամ միգուցե մի շաբաթու ընթացքում խոտի գնացքը եկել և սրընթաց մեզանից անցել է։ Հիմա մենք ենք վազում իր հետևից, որպեսզի հասցնենք։ Սա մեր Սև Անգուսների մայրամանկական գլխաքանակն է։ Ահա մեր ծիրան ձիուկն էլ արածում է մեր Սև Անգուսների հետ։ Ահա մենք ունենք այստեղ, տեսեք, ծնկի բարձրությունից վերև խոտ 60 սանտիմետր։ Սա այն ժամանակն է, երբ որ Սև Անգուսները սկսում են նմանվել նավերի, որոնք ծովի միջով գնում են, խոտի ծովի միջով։ Լինում են ժամանակներ և հատկապես տեղամասեր, որ դառնում են արդեն իրենք սուզանավ։ Համարյա բոլորը այս գլխականակի մայրերի ծնել են, մի քիչ փոքր տարբերությամբ, երևի մի 5 գլուխ դեռ սպասում ենք ծին։ Մայրերը սկսել են քաչալանալ, քանի որ մի քանի բան, քանի որ արդեն հաղթահարում են իրենց փոքրիկների հորթերի ճնշմանը, որոնք անընդհատ իրենցից կաթ են ուտում, և հատկապես, որ խոտը արդեն հասել է այն սնդարարության, որ իրենք օրգանիզմը սկսում է արդեն կազդուրվել և վերականգնվել զմեռային և կարնանային այս բոլոր եղանակային կատակլիզմերի պատճառով։ Ես շատ լավ ինդիկատոր է, ժողովուրդ, տեսեք, իրենք պետք է արդեն քաչալացած լինեին և փայլուն լինեին, բայց մենք ունենք դեռ գլուխներ, որոնք դեռ այդքան չեն քաչալացել, չնայած որ, տեսեք, հորթերի վրա ես նկատում եմ այդ երջանկության կնճիռներ են կոչում վզի վրա, բայց դեռ այդ կարմիր բուրդը ուրեկները մնացել է, ինչու, որովհետև խոտն է ուշացել այս տարի, մեկ ամիս այս կենթանիները կախված են խոտից, սա վերականգնողական ագրոտնտեսություն է, իրենք խոտից են կախված, և եթե խոտը ուշացել է, իրենք նույնպես ուշացել են, այդպես է։ Հիմա սպասում ենք, որ մոտակա 10 օրվա ընթացքում իրենք բոլորով պետք է քաչալանան և շարունակենք վազել խոտի հետևից։ Այս գեղեցիկ տեղամասը, որը արևմտյան լանջի, այսինքն ինքը նայում է դեպի արևմուտք, այս տեղամասի անունը դրել ենք Մարգագետին։ Մեր բոլոր տեղամասերը համարակալված են առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ և գումարած Մարգագետին։ Մարգագետինը անվանել ենք, որովհետև այստեղ ծմակոտ տեղեր կան, տեսեք, այնտեղ երևում է ճահճոտ,
Եվ այստեղից իջնում են աղբյուրներ դեպի մեր ջրաղացի ձորը։ Եվ այս աղբյուրները երբեք չեն ցամաքում, այս առուները, գետակները չեն ցամաքում։ Եվ այսպես այս ձորակի փոսորակներում նրանք հավաքվում են։ Տեսնում ենք, որ տեսեք, ես որպես նաև հանքարդյունաբերության, ասենք, ոլորտից եկող, այստեղ շատ հետաքրքիր երկրաբանություն է, տեսեք, հրաբխային ապարները երևում են, արդեն իհարկե մաշված, ժայռեր են նաև վերևում։ Իսկ ներքևում այսպիսի գեղեցիկ փոսորակներ, ձորակներ, որտեղ, տեսեք, անգուստները անցնում են խոտի ծովի միջով, ինչպես նավակներ։ Ինչ ենք անում մենք հիմա այստեղ, ինչու մենք, նորից եմ ասեմ, հենց այնպես չենք քշում կենդանիներին այստեղ այնտեղ։ Սա կառավարելի կամ կառավարվող արածեցում է։ Մենք հիմա արածեցնում ենք այստեղ ամասը հիմա։ Եվ դեռ տղաները, տեսեք, ուրեն տղաները արոտ են կապում վերևում, այն են վերևում, մեր օպերատորները վերևում արոտ են կապում։ Այս արոտավայրը հիմա պետք է գնա այս լանջով, ասես ցույց տամ, այս լանջով պետք է գնա և փակվի այն մասը։ Հիմա մենք այստեղ կարածեցնենք, որպիսի վերադառնանք, ուրեմն այս նույն տեղամասը արդեն աշնանը, խոր աշնանը։ Դրա համար, որպիսի մենք կարողանանք այս տեղամասից եւս լավ և հյութալի և սննդարար խոտ քաղել, այսինքն կենդանիների միջոցով քաղել, արածեցնել, մենք պետք է հիմա հունիսի կեսին իր վրայով անցնենք մի հատ, իրեն պետք է գոնե մինչև 30%-ը արածեցնենք, որպիսի աշնանը ունենանք նույն տեղամասում սննդարար խոտ։ Մենք այստեղից կիջնենք մոտ մի մեկ շաբաթ 10 օրից, երբ որ արդեն հիմնական խոտը այստեղի արածացրած կլինենք, եւ կսպասենք 60 օր կամ միգուցե մի քիչ ավել նայած եղանակներին, որպեսզի վերադառնանք այստեղ եւ ունենանք նորից թարմ, նոր աճած, ոչ դախացած, չչորացած կանաչ թարմ խոտ, սննդարար։ Եթե դա չանենք, այս ուրեմն լանջերի խոտը կչորանա նաև այս փոսորակների խոտը կդախանա նաև այն տեղերը, որտեղ որ կա ջուր, եւ մենք կգանք այստեղ, մեզ կթվա, որ դե հիմա ինչ է խոտը, այլի անգուսներ են թողոտեն կամ կենդանիներ են, կովեր են թողոտեն, բայց կովերի քաշաճերը կամ իրենց հորթերի քաշաճերը մեզ ցույց կտա, որ մենք բանի պետք չենք, մենք ոչինչ չենք հասկանում, մենք հենց նենց եկել ենք ստեղ եւ հենց ասեմ նայում ենք սարերին, իսկ կովերը իրանց համար ստեղ ապրում են, տենց չի կարելի անել։ Հետաքրքիր, շատ հետաքրքիր, սա բնագավառ է, վերականգնողական, ուրեմն արածեցումը եւ ագրոտնտեսությունը։ Եվ ես պետք է ասեմ, որ մեր դորպերները դեռ մինչեւ հիմա անգուսների հետ են, բայց տեսեք իրենց, ուրեմն իրենք վարձացել են այն լանջի վրա եւ այնտեղից չեն իջնում։ Դորպերները չեն սիրում բարձր խոտ, իրենք միանգամից բարձանում են լանջերի վրա, որտեղ որ խոտը կարճ է, և հատկապես իրենք ունեն իրենց սիրած բուսատեսակները, այն է մեր դորպերների հոտի մի մասն էլ ընտեղը, և իրենք իրենց սիրած բուսատեսակներն ունեն, հավաքվում են այդտեղ, և այդպես այս լանջերը գեղեցկացնելով, քաչալացնելով,
անցնում են առաջ։ Եվ շատ գեղեցիկ անգլերեն ուրեմն բարկա կոչվում են, ասում են flirt։ Flirt-ը դա ուրեմն, եթե ոչխարներ են flock, այսինքն ոչխարների հոտ, sheep flock, եւ եթե գովեր են cowherd, այսինքն գովերի նախիր։ Եվ flirt-ը flock and herd միասին flirt, այսինքն երբ որ ոչխարները եւ գովերը արածում են միասին։ Հիմա ես մտածում եմ ինչ դնել այս դեպքում մեր ուրեմն mix-ի անունը, նախրահոտ թե հոտանախիր։ Նախրահոտ երևի, երևի ավելի գեղեցիկ կլինի։ Այնպես որ մեր անգուսների, սև անգուսների եւ դորպերների նախրահոտը արածում է Տավուշի մարզի ջրաղացի ձորի մարգագետին կոչվող տեղամասում։ Շատ հյութալի է եւ շատ սննդարար է հիմա խոտը, ժողովուրդ, շատ։ Եվ հատկապես այս փոսորակները, որտեղ նա բարձացել է շատ, եւ տեսեք, նույնիսկ հասկակալել է որոշ տեսակներ, ֆերնակալել են, բայց չի չորացել։ Մենք երբ որ գալիս ենք այստեղ, արդեն նշանները ճանապարհին, Սիմեոնովկայի ճանապարհից որ գալիս ենք, արդեն չորիցան նշանները երևում էին տեղ-տեղ, որ հիմա արդեն պետք է հունիսից հետո, հունիսի կեսից հետո, արդեն հունիսի վերջին խոտը հատկապես լանջերին կսկսի չորանալ, բայց ոչ մեր մոտ։ Ինչու? Որովհետև մենք անընդհատ արածեցնելով խոտը պահում ենք կանաչ։ Եվ ես ունենալու եմ առիթ դա անընդհատ ձեզ ցույց տալու։ Իհարկե ամբողջ խոտը չենք կարող պահել, կանաչ, տեղեր կան, որ ոչ անգուսները, ոչ դորպերները չեն արածում, բայց հիմնական մասը եւ հատկապես մեզ պետական մասերը, եւ հատկապես այն մասերը, որ մենք անընդհատ օգտագործում են, կմնան կանաչ։ Սա է գեղեցիկ այս, ուրեմն, օ՜, տեսեք, ուրեմն հենց այդ խոտը մենակ ինքը պետք է ուտի։ Կար նման հիերարխիա անգուսների մոտ, նման բան ունեն նույնիսկ աղջիկները եւ կանայք։ Հորթերը հետներն են, հնա նայք։ Եվ ես նայցի, որ հիմա արդեն հորթերի մեծ մասը նաև արածում է, որովա կեսին կսկսեն կաթուտելը։ Այսքանով ուզում եմ եզրափակեմ այս իմ երիզը։ Ժողովուրդ, ես շատ շնորհակալ եմ, որ հետևում եք մեր YouTube-յան ալիքին, խնդրում եմ բաժանորդագրվեք, մեր բաժանորդների թիվը ավելանում է, ավելացել է նաև մեր դիտողների թիվը։ Խնդրում եմ դիտեք, տարածեք, լայքեք մեր վիդեոները, ինչպես նաև ես ուրախ եմ պատասխանել բոլորիդ հարցերին, եւ նույնիսկ որոշ մարդկանց հետ ես ունեմ ուղակի կապ, եւ նույնիսկ ինձ այցելել են արդեն Ռուսաստանից մեր ունկնդիրներից ոմանք, հայեր իհարկե, եւ արդեն հանդիպել ենք, զրուցել ենք։ Այսքանով այսքանն եմ ուզում այսօր ասել։ Շնորհակալություն բոլորիդ, եւ կտեսնվենք։